Այսօրվա դրությամբ փակ ճանապարհներ չունենք, վստահեցնում են քաղաքաշինության նախարարությունում։ Խոսքը վերաբերում է և ներպետական և միջպետական ճանապարհներին։ Ձնմաքրման աշխատանքները սկսել են տեղումների առաջին իսկ ժամերից, փետրվարի լուսիննի գիշերը։ Խոսքը վերաբերում է Ստեփանակերտ Հադրութ, Ստեփանակերտ Նինգի Մարտունի, Ստեփանակերտ դեպի Գանձասար, դեպի Դրմբոն, այդ բոլոր ճանապարհներում աշխատել են մեր Արցախ կազմակերպության աշխատողները։ Երեք ողջորվա ընթացքում կապավոր և հայկ շինարարական կազմակերպություններն աշխատել են Սոտ Քարվաճար ճանապարհահատվածի վրա։ Այսօր վադրությամբ մայրուղին երկ կողմանի բաց է ձմեռային անվադողերով երթևեկող բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Շուշի Լիսագոր Բերձոր Գորիս միջպետական ճանապարհահատվածում ձիամաքրման աշխատանքներն իրականացրել է Վահե Կարապետյան ընկերությունը։ Քաղաքաշինության նախարարության տվյալներով Սյունիքի մարզի Զանգեր կոչող տեղամասում առկա է մերկասառույց և ցածր տեսանելիություն։ Քաղաքաշինության նախարարությունը պահպանում է մշտական կապը ձնմաքրման աշխատանքներն իրականացնող կազմակերպությունների հետ։ Գոհ են կատարած աշխատանքների արդյունքներից չհաշված որոշ հաղթահարելի խոչընդոտներ։ Ճանապարհի լայնությունը ընդամենը 7 մետր է։ Եվ որ սկսում արդեն աշխատել, իսկ ծանր տեխնիկա է, տա գրեյդեր է, տա ձյան մակրո հատուկ մեքենաներ է, մի երկու-երեք ժամից հետո մեքենաները, որ սկսում են շարժել, խանգարում են այդ իրանց։ Խնդրում ենք, որ գոնե մի երկու ժամ սպասեք այդ մարդիկ մակրեն։ Վերջին երկու օրերը լարված էին նաև Ստեփանակերտի Սամաքրում համայնքային ոչառևտրային կազմակերպության աշխատակիցների համար։ Մայրաքաղաքի փողոցները ձյան շերտից մաքրելու և աղցանելու գործընթացը սկսել են ունեցած միջոցներով ու հնարավորություններով, չսպասելով տեղումների դադարմանը։ Երեք երեկոյան արդեն Ստեփանակերտում դժվար անցանելի ճանապարհահատված չկար։ Երկու հատ մեծ կամազ մակնեշի ձնահավաք աղցան ավտոմեքենաներով և մի փոքր մինի տրակտոր բայթերի համար։ Ձնահավաքումից հետո արդեն սկսել ենք աղցանման աշխատանքները։ Այսօր դրությամբ այն ձյունը, որը հավաքվել էր երեք չհասցրինք անել, այսօր հանում ենք այդ հավաքված ձյունը։ Մայթերի մաքրման աշխատանքները նույնպես ցանմաքրում կազմակերպության պարտավորություններից է։ Ձյան առատ տեղումների պատճառով երեք չկայացել 5 երթուղի։ Դա արդեն Ստեփանակերտի կենտրոնական ավտոկայանի շահգործման բաժնի պետն է նշում։ Իսկ այսօրվա համար նախատեսված 54 երթուղիներից չի իրականացվել 7-ը։ Մոխրաթաղ, Մադաղիս, Մուշկապատ, Շեխեր, Ավետարանաց, Ուկտաձոր և Քարվաճար երթուղիները։ Տեղ-տեղ կա մերկասառույցներ, որ դժվար անցանալին, դրա համար այդ երթուղիները չի կատարվել։ Իսկ մասած բոլոր երթուղիները այսօր նախատեսված ըշչվածուսակի բոլորը կատարվել։ Քաղաքապետարանից, քաղաքաշինության նախարարությունից ու Ստեփանակերտի կենտրոնական ավտոկայանից վարորդներին զգուշացնում ու հորդորում են, ձմռանն անվադողերը փոխելը պարտադիր է, արագափոխ եղանակի դեպքում դա անվտանգ երթևեկելու պայման է։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, օր